Հունիսի 26-ին ստուն վարչապետը նախարարներին հանձնարել էր անպատասխան չթողնել վերահսկիչի իրենց հասցեագրված մեղադրանքները։ Դուք պարտավոր եք պատասխանել այդ մեղադրանքներին կամ հերքել, կամ պատրաստել նյութեր եւ այդ նյութերը ներկայացնել դատախազություն, կամ հրապարակային ներկայացնել, որ այդ մեղադրանքները ճիշտ են եւ դուք դրա համար պետք է կրեք պատասխանատվություն։ Հունիսի 29-ի քննարկման ժամանակ պետության ղեկավարը վարչապետին հորդորեց արագացնել տեմպը։ Իմ հորդորն է՝ արագ արեք դա։ Արեք բաց, թափանցիկ։ Մենք որևէ մի փաստից վախենալու կամ մտահոգվելու առիթ չունենք։ Վերահսկիչի բացահայտած խախտումները վերաբերում են շինարարությանն ընդհանրապես, այլ ոչ թե քաղաքաշինության նախարարությանը։ 2012-ին նախարարությունը չի ստուգվել։ Այդուհանդերձ նախարարությունն ինքն է ներքին ստուգումներ անցկացրել, հայտարարում է Սամվել Թադևոսյանը։ Քաղաքաշինության նախարարությունը պետական բյուջեի միջոցներից հատկացված շինարարական աշխատանքների համար 6.5 միլիարդ դրամից քաղաքաշինության նախարարությունը հաջողվել է տնտեսել շուրջ 1 միլիարդ դրամ։ Շինարարության ոլորտում խախտումներ կան, սակայն վերահսկիչը պետք է հստակեցներ, թե դրանք շինարարության ընդհանուր ծավալի քանի տոկոսն են։ Հաշվետվությունում խորքային վերլուծություններ եւ եզրանկումներ չկան։ Շինարարության ոլորտում առկա խախտումների նախապայմանների մասին, այսպես ասած, խախտումների ծնող հանգամանքների մասին։ Քաղաքաշինության նախարարությունն այդ պատճառները պարզել է։ Լիցենզավորված կազմակերպությունների աշխատանքը թերի են կատարում։ Աշխատում են համապատասխան որակավորում չունեցող մարդիկ։ Տեխնիկական հսկողությունը հաճախ ձևական է։ Լիցենզավորված կազմակերպություններում 1 կամ 2 մասնագետի միջոցով միաժամանակ իրականացնում են 50-ից 150 շինարարական օբյեկտներում տեխնիկական հսկողություն։ Հենց նման թերությունները բացահայտելու միջոցով էլ նախարարությունը կասեցրել է 550 շին կազմակերպության լիցենզիա, պետբյուջե վերադարձել 53 միլիոն դրամ։ Իսկ ավելի օբյեկտիվ հաշվետվություն ներկայացնելու համար վերահսկիչ պալատին նախարարը խորհուրդ տվեց նախապես լսել նախարարությունների առարկություններն ու դիտողությունները։ Բնապահպանության նախարարությունը վերահսկիչը մի քանի առաջարկ է ներկայացրել, բոլորն էլ վտանգավոր թափոնների կառավարման վերաբերյալ։ Մասամբ համաձայն են, մասամբ ոչ։ Արձակուրդում գտնվող նախարարի փոխարեն փոխնախարարն է արձագանքում։ Ասում են, որ պետք է հասկացությունները ճշտվեն, մասնավորապես թափոնի տեղադրում եւ թափոնի պահում։ Մեր կարծիքով հասկացությունները բավականին հստակ արտացոլված են թափոնի մասին օրենքի 4-րդ հոդվածում։ Նախարարությունն արդեն ստեղծել է աշխատանքային խումբ, որը փոփոխությունների փաթեթ է մշակել։ Հատկապես մեծ անելիքներ ունեն կենցաղային աղբի հետ կապված խնդիրները լուծելու համար, տեղեկացրեց փոխնախարարը։ Ֆինանսական որևէ չարաշահում այս ոլորտում վերահսկիչը չի հայտնաբերել։ Թափոնների պահպանման համար հատկացված 11 միլիոն դրամը ծախսվել է նպատակային։ Արկադի Գրիգորյան, Արթուր Ունանյան, ժամը լրատվական։